Վիրտուալ շփումը վերածվեց իրականի, ինչպես համացանցում ուշադրության կենտրոնում կրկին երեխաներն են։ Հայ ծնողների ակումբի անդամները շփվում են սոցիալական ցանցից դուրս, սակայն նույն թեմայով և նույն հարցերով։ Երեխաս դեռ նոր էր ծնվել, այդ խմբում ինձ շատ էին օգնում, քանի որ ես նորաթուխ մայրիկ էի, բնականաբար շատ հարցեր կար, խորհուրդներ կար, որոնք ավելի փորձառու մայրիկներն էին տալիս։ Ակումբի հիմնադիր Աստղիկ Զաքարյանն արդեն փորձառու մայր էր, երբ որոշեց ստեղծել մի հարթակ, որը կհամախմբի ծնողներին, ստանալ հուզող հարցերի պատասխանները և երեխաների առօրյան դարձնել ավելի հետաքրքիր։ Ահա նախաձեռնության հիմքը։ Մեկը դա Facebook-յան խումբն է, որը կոչվում է Armenian Parents Corner, մյուսը մեր ինտերնետում մեր բլոգն է armenianparents.com, որտեղ ծնողները գրանցվում են և նշելով իրենց երեխաների տարիքն ու հետաքրքրությունները, ժամանակ առ ժամանակ մեզնից ստանում են ինֆորմացիա, ուր կարելի է երեխաներին տանել, ինչ մանկական ակումբներ կան, ինչ գրքեր կան, ինչ վարսավիրանոցներ կան։ Հայ ծնողների ակումբն էլ հաճախ կազմակերպում է հավաքներ երեխաների ու ինչու չէ նաև ծնողների օրն ավելի հետաքրքիր դարձնելու համար։ Այս անգամ երեխաները պատրաստում են վաֆլիներ մայրիկներին հյուրասիրելու համար։ Խառնում եմ, խմոր եմ դնում, փակում եմ, տաքանում է, դառնում է վաֆլի։ Կերմեցնում եմ, դնում եմ այնտեղ, փակում եմ, թողում եմ, սարքում։ Հիմա որ սենց տեսակ կարաս տունն էլ սարքես։ Ինչի՞։ Այդ կրեմի չունենք։ Վաֆլի պահպակով վանիլային։ Մամաս այդքան փող չունի։ Մայրիկները գոհ են, երեխաներն էլ ուրախ, նման հանդիպումներ հաճախ կլինեն, ասում են կազմակերպիչները, իսկ ծնողները կարող են ցանկացած պահի միանալ այս մեծ ընտանիքին։ Facebook-յան էջում նրանք արդեն 6000-ն են։ Ի դեպ, ակումբում կան նաև հայրիկներ, ովքեր հետ չեն մնում ու ակտիվ մասնակցում են քննարկումներին։